Azat Azırkman Data Park var Mart'ı. Hatta Dule Hanım, İl Harazatları hep de Sırrı Pahancov. Asıgınsa Kagakakan Data Park yerleri hep de kapçın. İnsanlar biz Arta Soğur ve Arta Rıt mi yere buydu. Buraya da bu Mart'ın Harazatları'nın Anşapa Zavak'ın testleri uyramın ki Celt'e zırkımız dışarıdım ve bu veda dertleriz. Amena Mıral Nakhnadar. Երբ մարդը հասադուլ է կատարում մանավանդ այդ պայմաններով եւ հասադուլի պահանջը ընդհանրեն այդ տարրական հարցն է։ Սա ուղղակի անհասկանալի է։ Ըստ երևույթի նրանք ովքեր այսպեսի հետևողականություն են դրսևորում, նրանց նպատակն է նաեւ այլ հարցեր լուծել։ Այսինքն նսեմացնել, որքան հնարավոր է նսեմացնել Հայաստանը, ամ նաեւ համաշխարհային հանրության աչքերում, որպեսզի եթե դեռ կան ուժեր Եվրոպայում, քաղաքակիրթ աշխարհում, որ մտածում են, որ Հայաստանը կարող է դեռ ուղղել իր մեջքը եւ իր արժանապատիվ տեղը ունենալ, իրեն արժանի տեղ ունենալ ընդհանուր մարդկային ընտանիքում, ապա այս դեպքում կարող է նրանց հիմնել նվազել, ասել որ Հայաստանը ոչինչ չանու, մարդիկ չեն էլ ընդվզում այդ ամենի դեմ, ինչպես որ այդ տեսակետից այսպիսի միջոցառումները կարևոր են ստապեսնելու նաեւ զգաստացնելու հայ իշխանավորների շնորհակալություն։ Պարոն Հայրիկյան, 7-ի գործով անմեղ սունակ էր ճանաչվել Շանթ Հարությունյանը, այսօր էլի փաստորեն երկար սպասված հոգեբուժական այդ փորձակնության եզրակացությունը հրապարակվեց, որով մեղ սունակ է ճանաչվել։ Այս փոփոխությունը ինչով եք բացատրում։ Մասնագիտական հարց է, դրա մեջ շատ խորանալ չեմ ուզում, բայց ես մի բան գիտեմ, մի բանով համոզված եմ, որ Շանթը ինքը չեր ուզենա, որ որևէ կերպ առավելևս այդպիսի հիմնավորմամբ ինքը պատասխանատվությունից ազատ ճանաչվեր, որովհետև դա ըստ էության իրեն կզրկեր իր քաղաքական նպատակներու հարցում հետամուտ լինելու բարոյական իրավունքից։ Այնպես որ ես միայն դրա մասին խոսեմ, իսկ որտե ինչով է բացատրվում այսօրվա իշխանավոր կոչվածների այս կամ այն քայլը, դրա մասին խոսելն ավելորդ է այն բանից հետո, երբ 3 տարի Մաքսային միության դեմ խոսելուց ըստ էության դեմ խոսելուց հետո հանկարծ Հայաստանը մի օրվա մեջ փոխեց։ Նրանց մասին խոսելն արդեն ավելորդ է, դրանք չկան ըստ էության, որովհետև եթե տեսեք, ես հասարակ հայմատություն եմ կատարում, հայ մարդը կարծես թե չի ընդունում, որ որևէ մարդ հասարակության հետ շփվելիս փոփոխություններ թույլ տա։ Հասարակ օրինակ բերեմ, ես երբ ես դիմեցի սահմանադրական դատարան ազդարարելով, որ կարող է եւ հետ վերցնեմ, նախապես ասելով, եթե մեր միասնական տեխնազույի հարցը չկայանա։ Եվ երբ հետ վերցրի, մարդիկ դա չհավանեցին։ Իհարկե հետո իմացա, որ նրանք դա կապում են նաև այն բանի հետ, որ ենթադրում են, որ իշխանություններն են ինչ-որ ճնշում գործադրել։ Բայց եթե այդպիսի փոքր հարցում, մանր հարցում իմ իրավունքն է, ուզեմ կդիմեմ, ուզեմ չեմ դիմի, ընդվզում եղավ, դժգոհություն եղավ, պատկերացրեք որքան մեծ է մարդկանց դժգոհություն իրենց ներսում, այնպիսի մեծ հարցում, ինչպիսին Մաքսային միություն կամ Եվրոպական միություն հարցն է։ Հիմա այդ հարցում այդպիսի կտրուկ ռազմավարական փոփոխություն թույլ տված մարդիկ եւ դա բնականան համարող մարդիկ, պարզ է, որ նրանք չկան, նրանց կարծիքը մեզ պիտի որ չհետաքրքրի։ Պարոն Հայրիկյան, իշխանությունների այս արարքը Շանթի եւ նրա ընկերին նկատմամբ արդյոք փաստում է, որ մեսիջը սա մյուս գործիչներով կը համարձակվեն հեղափոխության կոչերով դիմել ժողովրդին։ Աշխարհի բոլոր պետություններում մեղափոխության կոչերով հանդես եկողներին իշխանավորները գործում են օրենքների միջոցով, սահմանադրությամբ եւ իրենց ուղղակի քաղաքականությամբ, ասել որ ճանապարհը հեղափոխությունը չի, մանավանդ բռնի միջոցներով տիրող կարգը փոխելը չի, դա իրենց նաեւ կոչումն է։ Բայց այս պատգամը, մեսիջը, ինչպես դուք եք ասում, ուղղված ինձ թվում է ավելի շատ աշխարհին, ասելու որ գիտեք, մենք ուզում ենք համարվել երրորդական, տասերորդական պետություն, այնպես որ մեզի հրաժարվեք, մենք ռուսների ճորտ ենք ուզում լինել, հիմնական ուղղությունը դա է։ Պարոն Հայրիկյան, երեք գլխավոր դատախազն ասում էր Շանթը պատասխանատվությանը ենթարկում նրա համար, ինչ որ արել է, ինչ էր ուզում, ինչ դրա մասին կարող ենք երկար խոսել, բայց Շանթին տեսակցություն չտալ հարազատների հետ, ամենածանր քրեական հանցագործիներ իրավունք չունեն արգելելու կապ պահպանել հարազատների հետ, տեսնել նրանց ժամանակ առ ժամանակ։ Մենք բոլորս գիտենք, որ Շանթը հասադուլ արել է ոչ թե այն բանի համար, որ Հայաստանը դուրս գա Մաքսային միությունից, Շանթը հասադուլ արել ընդամենը այն բանի համար, իրեն հնարավորություն տրվի տեսնել հարազատներին, որը օրենքով նախատեսված է։ Դուք այդտեղ եք սատարելու